Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար։ Պարոն նախար, իրականում մի քանի բանի մասին եմ խոսելու, առաջինը վերջերս իրականում քաղաքում ու առհասարակ հանրապետության ճանապարհներին շատ է նկատվում այս նոր մոդայիկ տենդենսը, ինչ-որ համարները ծալելու հետ կապված, նոր ինչ-որ սարքեր են ներմուծվել Հայաստան, մեքենան ընթացքի մեջ, ներսում նստած, պուլտը սեղմում եք, համարը ինքս է ծալում, հա, տեսախցիկը անցնում եք, ինչ արագությամբ ուզում եք, հետո տեսնում եք հեռվում պարեկային ծառայողին, պուլտը սեղմում եք, հետ է գալիս։ Պարեկների հետ խոսել եմ, ասում են իրավական բազա չկա դատու գանելու համար, կա նման բան ու չէ, քրեական չի, որտև համարը վրան է, ինքը համարը չի հանում։ Ուստեղ հարց կա, կխնդրեմ համագործակցենք այս հարցը լուծենք, որտև անթույլատրելի է նման բան։ Երկրորդը, ես որքան հասկանում եմ, մեր գործընկերները մասնավորապես չթաքցնեն, պարոն Թորոսյանը, Արսենը, ըստ երևույթին հաջորդիվ պետք է սկսի իր արշավը քարսիթերի և ամրագոտիների համար, դրանց կանոնների պահպանման համար, ասեմ, այստեղ համակարծիք եմ իր հետ, բայց կարծում եմ այս անգամ մի փոքր այլ ձևով անենք, այսինքն չսկսենք միանգամից այս համատարած քրտ տուգանումից ու մնացածից, ես կարծում եմ մենք առհասարակ այս բոլոր հարցերում հանրային կոմունիկացիայի շատ մեծ բաց ունենք, ու ես կարծում եմ հենց ներքին գործերի նախարարությունը պիտի որոշակի հանրային կոմունիկացիոն տեսանկյունից հենց սոցիալական գովազդներ պատվիրի, հենց ֆիլմեր թարգմանի, չեմ ասում նորերը նկարի, աշխարհում շատ կան ու շատ հաջող բաներ կան, պատվիրի ու այդ ամեն ինչը փորձի կոմունիկացնել նաև հանրային հեռուստաընկերության, հանրային ռադիոյի հետ համատեղ աշխատանքով, իմ կարծիքով կստացվի։ Հաջորդը, այս մեկը արդեն ավելի կարևոր բան է իմ կարծիքով, առհասարակ ավտովթարների վիճակագրության հետ կապված։ Մենք այս խնդիրը ունենք հենց նույն են թաղանդապատման հետ կապված, երբ որ ասվում էր, որ թաղանդապատումը շատ լուրջ պատճառ վթարների բան, ես օրինակ դրա այդ համակարծիք չէի ընդհանրապես, բայց դա հաստատելու ոչ մի տարբերակ չկար, որտեղ մենք չունենք վիճակագրություն, այդպես է դրվածքը, բայց կարծում եմ ինչ-որ ջանքեր պիտի գործադրենք ու չգիտեմ երբ է, ոնց է, ինչ միջոցներով է, եկեք միասին մտածենք, հասկանանք, թե ինչպես կարող ենք այդ վիճակագրություն ունենալ ու պահպանել մեզ համար, որովհետև դա է հենց այդ վիճակագրության հիման վրա պիտի կայացվեն այն որոշումները, որոնք որ պիտի փրկեն կյանքեր, այսինքն եթե խնդիրը, չգիտեմ, անվադողերն է, անվադողերի հետ կապված օրենսդրություն փոխենք, խնդիրը լուսավորումն է, լուսավորության հետ կապված փոխենք, ու նույն հանրային կոմունիկացիայի շարքից արդեն պիտի նաև խոսամ այս թմրամիջոցների հետ կապված, մեր դեղատներում ես լսել եմ, որ ինչ-որ պակաս կա այդ թեստերների, երբ որ հասարակ տան պայմաններում կարելի է ուղղակի ստուգել թմրամիջոց օգտագործելա, թե չէ համապատասխան անալիզը թեստը օգտագործելով։ Այստեղ կարծում եւս ոստիկանությունը մեծ դեր պիտի ունենա անչափահասների ծնողների հետ աշխատանքի մասով, որ ծնողները գնեն այդ թեստերը ու իրենց երեխաներին ամիսը մեկ անգամ, երկու ամիսը մեկ անգամ, հատկապես տղա երեխաներին այդ թեստերով փորձեն ստուգեն, հասկանան արդյոք ամեն ինչ կարգին է անչափահասի կյանքում, թե չէ, որտեղ ինչքան է մենք ասենք ոստիկանությունը պիտի բռնի, բայց եթե մենք անչափահասների շրջանում արդեն տարածում ունենք, ոստիկանությունը այդտեղ շատ մեծ դեր չի կարողանալու խաղալ, ծնողական վերահսկողություն հենց առաջնային պետք է լինի իմ կարծիքով։ Շնորհակալություն։ Պարոն Ղազարյան, կներեք միջև ձեզ ձայն տալը, շատ կարևոր բան ասես վերջի հատվածում, աշխարհում շատ երկրներում ընդունված է այսպես անակնկալ թեստավորումը, հատկապես զինված ուժերում, նաև ուժային կառույցներում, մի հատ ստուգենք, անակնկալ, նախարարի որոշումով, ոչ մեկը չգիտի, վաղը բոլորս տեսնենք, մա տեսնենք մեր բռնողների շարքերում կամ ծառայողների շարքերում ինչ վիճակը, որտեղ զորակոչի ընթացքում մենք այնպիսի բան արձանագրեցինք, որ դա արդեն շատ մեզ մտահոգիչ էր։ Ուզում ասեմ, այդ անակնկալ թեստավորումը, չգիտեմ, մարդու իրավունքների պաշտպանները կասեն, ես ինչ եք անում եւ այլն, չէ՞, Տիգին Ղազարյան, դուք դեմ չեք։ Շատ լավ, ուրեմն այդ անակնկալ թեստավորումը ինչ-որ օրենսդրական, եթե լուծումներ պետք է դա իրականություն դարձնելու, որտեղ դա
բավականին զուսպ վիճակի գբերի նաև դա դրա պայքարողների շրջանակներում։ Շնորհակալություն, մնացածը խնդրում։ Ես դեմ չեմ եւ ողջունել եմ պարոն Ալեքսանյան, ինչ վերաբերում է պարոն Քոչարյան մեր մոտ, մեր համակարգում, ուրեմն նշեմ, որ կամավոր ատեստացիայի, ընդհանրապես ատեստացիայի ժամանակ, նաև ես մոռացա պարոն Մանուկյանի նաև այդ հարցի շուրջը ասեմ, որ պարտադիր ցանկացած ծառայող անցնում է ատեստ, բանը տեստ է հազում նոր արդեն տվրամուլության հետ կապված, տեստ է հազում նոր գալի արդեն շարը, մենք չեմ ուզում թաքցնել, մենք ունենք արդեն մի քանի դեպքեր, որ իրենց մոտ հայտնաբերել երկու դեպք։ Պրոֆեսոր, դուք նաև վերջերս բռնեցիք մի ամբողջ պրոռեկտորի եւ ամբյունի վարիչի, այնպես որ այստեղ խնդիր է համատարած, ուզում ասեմ անակնկալ թեստավորումները բոլորիս է պետք, նաև այդ մարդկանց փրկելու համար։ Դրա համար եմ ասում, կարող ես պահին ինքը ոչինչ չկա, բայց վաղաչը մյուս օրը մեկ էլ վատ շրջապատան գնում եւ այդպես։ Կանխենք դա, էլ հետո կախարելի չէ, պարոն Արքսյան, ճիշտ ես ասում։ Կողային ապակիների հետ կապված, մենք այդ ժամանակ բավականին մեծ արձագանք եղավ, բավականին դժգոհություններ եղավ, բայց փարկացում մեր հասարակությունը բռնումով մոտեցավ, կարելի ասած հիմա մարդիկ համակերպվեցին դրա հետ կապված, բայց մենք որոշեցինք, կարծեմ ձեզ հետ ում հետ ենք, մենք որոշեցինք, որ մենք ունենանք վերլուծություն դրա հետ կապված, քանի դեպք հա, քննարկեցինք պարոն Ալեքսանյան, եւ այդ հաշվառումները մենք կտանենք դրանից հետո, հարկ եղած դեպքում մի հատ էլի լրացուցիչ քննարկում կանենք։